Դες հետաքրքիրը այն է, որ Աստված մեզի տանում է ինչ-որ տեղերով, Աստված մեզի տանում է ինչ-որ ճանապարհներով, բայց մենք պետք է միշտ իր իշխանության մեջ մնանք, իր տարածքի մեջ մնանք, իր տարածքի մեջ բնակվենք, որովհետև, սիրելիներս, երբ որ մենք դուրս ենք գալի նրա տարածքից, երբ որ մենք դուրս ենք գալի նրա իշխանությունից, մեզի կարող է բռնի սատանան։ Ճիշտ է, գիտես, երբեմն սատանան գալիս է, երբեմն սատանան քեզի խաբում է քո սիտուացիայով, քեզի ցույց է տալի, թե ինքն է ամենակարող, ամենակարող իշխանը, ցույց է տալի քեզի, թե ոնց են քո կողքերը, ամեն մեկը ոտ են, հա, ծալում իր առաջ։ Բայց դու, երբ որ դու կանգնում ես ամենա սատանայի դեմը անսասան ու ասում ես. «Չէ, իմ իշխանությունը Տիրոջից է, իմ իշխանությունը Տերն է, իմ Տերն է ինձ իշխանությունը տվել, որ դու տապալվես», այդտեղ սատանան քեզի կարող է գցի որտե՞ղ։ Կարող է քեզի գցի կրակի մեջ, սիրելիս։ Բայց գիտես, ամենավախենալուն այն չի, որ դու ընկնում ես կրակի մեջ։ Ամենահրաշալին այն է, որ նույնիսկ կրակի մեջ քո հետ Աստված է լինելու։ Որովհետև, գիտեք, Տիրոջից է մեր ամենակարողությունը։ Մենք ինչքան էլ ուզենանք իշխանություն մեզնով ձեռք բերենք, մենք չենք կարա։ Որովհետև Տիրոջից է իշխանությունը, դեպի նա է ամեն։